Դեին չայս պային ես հուսված շպիտ եմ նկատում Սևակ Խանաղյանի դեպքին, քանզի բեմա արտակում են նրաստաները, ձեր ծապողջունների ներքո։ Հայտարարում եմ նրանց անունները, դիանա Ադամյան և Էմա Հովանիսյան, իսկ ես մենամարտը հայտարարում եմ սկսված։ Դիանա Ադամյան և Էմմա Հովանիսյան։ Արդեն պահն է եկել, որպեսի լսենք, ակն ունկնդրենք մեր հարգարժան մարզիչների կարծիքները, տեսակետները և երևիցը սկսենք Սոֆի Մխեան դեզանից։ Խնդրեմ։ Ուզում եմ մաղթեմ հաջողություն բոլոր մասնակիցների, պետք չէ լարվել, պետք է ուղղակի հաճույք ստանալ ելույթից։
Գիտեք, այդ խոսքային, երկային տարբերակը ներկայացնել իրականում շատ դժվար է։ Կուզեի մի քիչ ավելի, այսպես երաժշտական երկ լիներ, որպեսզի ձայնային ինձ համար ավելի պարզ լիներ ամեն ինչ, բայց չէր։ Արդյոք լարվածություն նկատեց նաև Արամեն, որը ինչ-որ շատ լարված ձիգ նստած է իր գեղեցիկ բասկաթորի վրա։ Չափազանց շատ շարժվելը բեմի վրա ձեզ խանգարեց։ Դուք կորցրեցիք ձեր շունչը, շնչառողությունը, եւ դա սկսեց ազդել ձեր ձայնի վրա։ Ես հասկանում եմ, դա արդարացվում է մի բանով, որ դուք ուզում եք այս մի քանի րոպեն օգտագործել մաքսիմում ձեզ դրսևորելու համար, դա շատ ողջունելի է, բայց ընդհանուր ելույթը ինձ դուր եկավ, ընդհանուր ելույթի մեջ կար կայծ, ընդհանուր ելույթի մեջ կար դուետի զգացողություն եւ չխոսել աղջիկների տեսքի մասին, ես կարծում եմ սխալ հրաշալի տեսք ունեք, ես ձեզ շնորհավորում եմ եւ Սևակ ջան, իսկապես բարդ ընտրություն եք սպասվում, ես քեզ հաջողություն եմ մաղթում։ Ինչ եք կարծում Արգարժան Նոնե Եսայանը։ Ինչ որ ասվեց, շատ բնական է, առաջին ելույթը, առաջին բեմել կարծում եմ, չէ, ավելի պրոֆեսիոնալ։ Հենց առաջին փուլից դուրս մնալու վախը, այդ ամեն ինչը շատ նորմալ է, բայց դուք կատարեցիք ձեր առջև դրված առաջադրանքը։ Շատ լավ էր, երկուսից էլ գեղեցիկ եք, լավն եք ու արժանի եք շարունակելու։ Իսկ այս պահին իհարկե լսում ենք ձեր մարշին Սևակ Խանաղյանին, ով կկայացնի քիչ անց նաև ձեր համար կամ ձեզանից մեկնումեկի համար չափազանց բախտորոշ որոշումը։ Ну, мне на самом деле очень сложно сейчас разговаривать, потому что я переживал больше, чем они. Я себе тут места не находил, пока они пели. Я не могу не согласиться с некоторыми комментариями своих коллег, так как действительно не все было сделано так, как мы планировали. И по поводу того, что мы прыгали много, да, и задохнулись в том моменте, где надо было спеть аккуратно. Это все мы обсуждали, все, что было сказано. И я надеюсь, вы не дадите мне соврать, я это все вам говорил, что это все нужно сделать. И по поводу того, что Диана тоже подпевала и там акцентировала внимание на себя, когда солировала Эмма. Эти моменты все я говорил, на самом деле это так. Но в целом то, что я от них попросил, они сделали. Я их попросил выйти и меня раскачать. Они меня раскачали. Меня раскачали, мне это все понравилось. Спасибо вам огромное за это выступление. Я очень доволен. Спасибо. Եվ այսպես, ժամանակն է, որպեսզի դուք բարձրաձայնեք ձեր որոշումը. Ո՞վ է մնում նախագծում։ Я принял в данный момент решение выбрать по ситуации. Вот как мне показалось, кто лучше сегодня выступил. Мне показалось, что сегодня лучше выступила Эмма. На полицом мнуме Эмман. Эмма Ованесян. Պարուցի այնպես, որ մեր մնացած մյուս երեք մարզիչները մի փոքր հուզվեն, մի փոքր մտածեն, մի գուցե կայացնեն իրենց համար ճիշտ որոշում, իսկ ես համար չափազանց սպասված որոշում, 3-4. Իրականում շատ հուզված եմ, չգիտեմ ինչ ասեմ. Շատ շնորհակալ եմ ջուրի անդամներին, որ ինձ շանս տվեցին շարունակել պրոյեկտը, Սևակ, շնորհակալ եմ ձեզ. Չգիտեմ ինչ ասեմ. Վերջ, ամեն ինչ արժևում է, ամեն ինչ լավ է լինելու, և ես ևս մեկ շանս տալիս եմ քեզ,
ու նաև մեր մարզիչներին հաշվում եմ մինչև 3-ը։ 1, 2 Արամեն, շնորհակալություն Արամեն, եւ դու նախատեսում ես։ Bravo! Мне очень жаль, что я не смогла проявить все свои возможности, которые я умею на самом деле. Попадались песни, которые я до этого никогда не пела. Но я все равно благодарна всему тому, что произошло в моей жизни. И всем желаю большой удачи и не сдаваться.